Սա նույնպես լուրջ խնդիր է, սա նույնպես կանանց շատ անհանգստացնում է, հարգելի տղամարդիկ, եթե ձեզ թվում է, որ դուք երբ որ զբաղվում եք ձեռնաշարությամբ, երբ որ պորնո վիդեոներ եք նայում, ու ձեզ թվում է, որ ձեր կինը ոչինչից տեղյակ չի, չի հետաքրքրվում, ձեզ թվում է, որ ինքը ձեր հեռախոսի լոգին, պարոլը չգիտի, չի կարա մտնի ձեր հեռախոսի իստորիան, չի կարա նայի ձեր մտած սայթերը, չի կարա նայի, դուք սխալվում եք։ Դա ամենամեծ խնդիրն է, երբ որ տղամարդը թերագնահատում է կնոջը, կարծում է, որ կինը նենելու է ժամանակ ունի, ինքը ամբողջ օրը տան գործերով, երեխեքը դասը, չգիտեմ, ես էլ միաթե ժամանակ ունի, պետք է բան լոգին պարոլ գտնի, մտնի հեռախոս եւ այլն բան։ Այն բոլոր իրավիճակներում, երբ որ կինը իրեն զգում է առհամարված, լքված, իսկ դա լինում են բոլոր իրավիճակներում, երբ որ տղամարդը կարա բավարարի սեռական իր պահանջը, բայց դա չի անում կնոջ հետ, այլ ընդունում է ուրիշ լիքը տարբերակներ։ Այսպիսով, ինչն է խանգարում մարդուն ունենալ նորմալ սեռական հարաբերություններ, եւ ինքը չի ունենում այդ հարաբերությունը, այլ ընդունում է ձեռնաշարության տարբերակը։ Դրանք հիմնականում այն խումբ տղամարդիկ են, ովքեր երիտասարդ տարիքում ակտիվորեն զբաղվել են ձեռնաշարությամբ, եւ գալիս է մի հատ իրավիճակ, որ մարդու մոտ ձեռնաշարությունը ձեռք է բերում ավելի կարևոր նշանակություն, քան հուն սեռական հարաբերություն։ Դա իհարկե բոլորին բնորոշ չի, եւ պետք չի խոսքի տակ հասկանալ, հա, փաստորեն, որ ասում են ձեռնաշարությունը հիվանդությունը, ճիշտ են ասում, ձեռնաշարությունը հիվանդություն չի, երբ դա արվում է համապատասխան տարիքում, ելնելով համապատասխան պահանջներից։ Օրինակի համար ձեռնաշարությունը խնդիր է, երբ որ դուք ամուսնացած եք, ունեք հնարավորություն ապրել կանոնավոր սեռական կյանքով, բայց չեք ապրում կանոնավոր սեռական կյանքով, այլ ընդունում եք ձեռնաշարության տարբերակը, իհարկե սա խնդիր է համարվում։ Այս խնդիրը պահանջում է սեքսոլոգիական մոտեցում, մասնագետը պետք է աշխատի տվյալ անձնավորության հետ, բուժման մեջ կներառվեն դեղորայքներ, ψυխոթերապիա, վարքային թերապիա, կոգնիտիվ թերապիա, եւ այս ամեն ինչի արդյունքում փորձել ստանալ մի իրավիճակ, որ մարդու համար սեռական հարաբերությունները լինեն ավելի կարևոր, քան ինքնաբավարարման տարբերակը։